Ավելի քան 100 տարի անց նորոգվել եւ վերաուծվել է Թուրքիայի տարածքում գտնվող հայկական Մալաթիայի հայ առաքելական Սուրբ Երրորդություն եկեղեցին։ Տեղացի հայ ժողովուրդը եկեղեցին անվանել է Թաշխորան։ Սրբատեղիի բացումը կազմակերպվել է մեծ հանդիսավորությամբ։ Վերաբացման տոնական պատարագը մատուցել է Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքը։ Քարոզի ժամանակ Սահակ II պատրիարքը հայտնել է, որ թեև եկեղեցին Մշակութային կենտրոնի կարգավիճակ ունի, շարունակելու է ծառայել համայնքի հոգևոր կարիքներին։ Սուրբ Երրորդության պատմական տաճարը անմխիթար վիճակում է եղել շուրջ 100 տարի։ Մոտ 3 դար առաջ կառուցված սրբավայրը մի քանի անգամ քանդվել է հարձակումների, բնական աղետների պատճառով, չի գործել 1915 թվականից հետո։ Տաճարի վերանորոգությանը հանգանակությամբ մասնակցել են թե տեղացիները, թե Պոլսում գործող Մալաթիացիների հայրենակցական միությունը, միջոցներ են տրամադրել նաև Հայճար միությունը, քաղաքապետարանը, մշակույթի նախարարությունը։ Ընդհանուր առմամբ եկեղեցու հետ գնման, վերանորոգման եւ վերակառուցման համար գումար է հատկացվել շրջանի բյուջեից։ Նպատակը ըստ թուրքական իշխանությունների Մալաթիան զբոսաշրջության համար առավել գրավիչ դարձնելն է։ Զբոսաշրջության ծրագրի շրջանակում նորոգվել է եւս 3 պատմական հուշարձան, այդ թվում 4-րդ տարի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ վանքը։ Ստամբուլի ժամանակ օրաթերթն իրադարձության արթիվ գրել է. Այս համալիրի վերանորոգված լինելը Փոքր Ասիայում հայկական վաղեմի ներկայության տեսակետից կարևոր խորհրդանիշ է։ Քաղաքապետարանն այն նախատեսել է որպես մշակույթի կենտրոն եւ վերանորոգման ծրագիրն էլ կյանքի է կոչել այդ ձևաչափի մեջ, սակայն ուրախալի է, որ այն 100%-ով չի դադարելու սրբավայր լինելուց։ Հայ հավատքի եւ մշակույթի տունն այժմ բաց է ուխտագնացությունների եւ ազգային միջոցառումների համար։ Պատարակներ են մատուցվելու, պսակի եւ մկրտության արարողություններ են լինելու։ Պատրիարքարանը եկեղեցում պարբերաբար արարողություններ է կատարելու շրջանում ապրող քչաթիվ հայերի համար։ Այժմ քաղաքապետարանը մշակույթի կենտրոնի վերածված եկեղեցում տեղադրվել է սրբավայրի տարածքից գտնված հնագույն տապանաքարեր։ Պատարակի ընթացքում հիշատակվել են Երբեմնի Մալաթիո հայոց թեմի հանգուցյալ սպասավորները։ Քանի որ եկեղեցին գտնվում է Հրանտ Դինքի ծննդավայրում, ոգեկոչվել է նաև հայտնի հրապարակախոսի հիշատակը։ Եկեղեցական արարողության ավարտին հոգևոր հայրերի թափորը հավատացյալների ուղեկցությամբ ուղղվել է դեպի Մալաթիայի հայոց գերեզմանատուն, որտեղ կատարվել է ընդհանուր հոգեհանգիստ։ Հերմինե Հակոբյանի եկեղեցական կյանք։1991 թվականի սեպտեմբերի 2-ին Ստեփանակերտում գումարված ժողովրդական պատգամավորների Լղիմ Մարզային և Շահումյանի շրջանային խորհուրդների համատեղ նստաշրջանում հրճակվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Անկախության 30-ամյակի տոնական օրն այս տարի Արցախը դիմավորեց հետպատերազմյան դժվարին իրավիճակում, բազմաթիվ զոհերով, կորցրած տարածքներով և փորձություններով։ Արցախում հայ առաքելական եկեղեցու թեմը հիմնվել է դեռևս 1989 թվականին Վազգեն առաջին հայրապետի կոնդակով։ Առաջնորդանիստը մինչև 44-օրյա պատերազմը Շուշիի Ղազանչեցոց ամենափրկիչ եկեղեցին էր, իսկ առաջնորդը Պարքև Սրբազանը։ Արցախում առաջին վանքը 4-րդ տարի սկզբին հիմնադրել է Գրիգոր Լուսավորիչը Ամարազ վանքում։ Վանքի կառուցումն ավարտել է նրա թոռը Արցախի առաջին եպիսկոպոս Գրիգորիսը, որը թաղված է նույն վանքում։ 18-րդ դարավերջին Արցախն ունեցել է 1736, իսկ 19-րդ դարասկզբին 1311 գործող եկեղեցիներ եւ վանքեր։ Պատերազմի հետևանքով Թշնամու տիրապետության տակ են անցել հարյուրավոր սրբավայրեր, որոնց մի մասն արդեն վանդալիզմի են ենթարկվել կամ իսպառ ոչնչացվել։ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը Արցախի Հանրապետության անկախության օրվա առիթով հայրապետական օրհնություն եւ աղոթք է հղել Արցախի իր հավատավոր զավակներին եւ պետական այրերին, նշելով, որ անկախության 30-ամյա հոբելյանը մեր ժողովուրդը դիմավորում է դժվարին պայմաններում, վիրավոր եւ վշտացյալ, բայց եւ հարազատ Արցախ աշխարհը շնացնելու աննկուն կամքով ու հավատքով։
Հայրապետը ասել է, որ Արցախի անկախության անցնող տարիները ազգային տարեգրության մեջ արձանագրվել են իբրև Արցախահայության իրավունքների համար մաքարման, պետականության կայացման եւ ազատ ու արժանապատիվ կյանքի տեսլականի իրագործման էջեր։ Արցախն իր ազատատենչությամբ, ոգեղենությամբ եւ պատմական հայրենիքի փոքրիկ բեկորի ձգողականությամբ իր շուրջը համախմբել համայն հայությանը։ Հայոց նոր կյանքի արշալույսի օրանը լինելով, Արցախն այսօր էլ միավորում է մեր ժողովրդին ազգային վերելքի տեսլականով ընդդեմ բոլոր մարտահրավերների։ Նորին սրբությունը ցավով նշել է, որ 2020 թվականի սոսկալի պատերազմը պատճառ դարձավ մարդկային եւ տարածքային մեծ կորուստների, ահռելի ավերածությունների, առայսօր շարունակվող թշնամական նկարտումների եւ սպառնալիքների։ Հակառակ ցավալի այդ իրողության Հայաստանում եւ ամենուր աշխարում ամենքիս պատասխանը պետք է լինի մշտամնա հոգացությունը Արցախի հանդեպ, աննահանջ ջանքն ու եռանդը, հանուն Արցախի մեր հայրենակիցների խաղաղ ու ապահով կյանքի, հանուն կորուստների վերականգնման։ Այսպիսին պետք է լինի արժևորումը հազարավոր մեր հերոս զավակների նահատակության, ասել է հայոց կաթողիկոսը։ Վեհապար հայրապետը աղոթել է, որ բազմողորմ Տերը հոգու արիություն եւ ամուր հավատ պարգևի Արցախի հավատավոր զավակներին, լավատեսությամբ շարունակելու հետամուտ լինելու իրենց իրավունքների պաշտպանությանը եւ շենացնելու հայրենի երկիրը, որ Աստված զորավիկ լինի պետական այրերին ամենայն հանձնառությամբ եւ պատասխանատվությամբ դիմագրավելու Արցախի արչեւ ծառացած մարտահրավերներն ու դժվարությունները։ Սա եկեղեցու մուտքն է, այստեղ հանգույցները սոսնձով ամրացնում են քարի, որպեսզի գործը արագ լինի, մի քանի անգամ արագացնում է գործը։ Սարգիս Սարգսյանը արագածոտնի թեմում կառուցվող նոր եկեղեցու շինարարներից է։ Աշխատանքային օրը սկսվում է վաղ առավոտյան, շինարարների խումբը մեծ ոգևորությամբ և հավատացյալի պարզ նվիրումով ջանք ու եռանդ չի խնայում սահմանված ժամկետներում եկեղեցու շինարարական աշխատանքները ավարտելու համար։ Աշխատանքը ընդհանրապես դժվար չի մարդու համար։ Մարդը պետք է հանգիստ, թեթև մոտենա բոլոր աշխատանքներին, ամեն ինչը մարդու համար է։ Բարդություններ չկան։ Եկեղեցաշինությունը աստվածահաճո գործ է, ինձ համար կարելի ասել ամենաառաջնային գործն է, որովհետև առանց Աստծու, առանց Աստծուտան մենք ոչինչ ենք։ Այդտեղից է մեր ծնունդը գալիս։ Մենք բոլորս մեր խաղաղությունը, մեր սերը, մեր երջանկությունը միայն ու միայն կարող ենք գտնել Աստծուտան մեջ։ Եկեղեցուն կից կառուցվում է նաև պուրակ, որը կկրի անմահների այգի անունը։ Երկու համալիրների շինաշխատանքները սկսվել են ամիսներ առաջ։ Նախաձեռնությունը Թովմասյան բարեգործական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Արտակ Թովմասյանինն է։ Միջազգային բարեգործական այդ հիմնադրամը գործնեություն է ծավալում գիտության, մշակույթի, սպորտի զարգացման ոլորտներում։ Վերջին տարիներին հանդես է գալիս նաև ազգային եկեղեցական բնույթի տարատեսակ ծրագրերով։ Գաղափարը առաջացավ այն ժամանակա հատվածից, երբ որ ինձ առաջարկեցին լինել կնքահայր Խաչի, լինելով կնքահայր, գրեցինք 1718-րդ Խաչը և հասկացանք, որ կարիքը կա այստեղ անելու եկեղեցի, կառուցելու, և այստեղ է գնալով կդառնա սրբավայր։ Թովմասյան հիմնադրամը ունի ծրագիր, առաջինը սահնամերձ գոտիներում գոյություն ունեցող կոթողների վերականգնման, որ արդեն դա սկսել ենք, մոտ կես տարի է, և մյուսը նոր եկեղեցիներ կառուցելու, որը որ արդեն էլ նույնությամբ կառուցել ենք, առաջինը Երևան քաղաքի բնակավայրերից մեկում։ Եկեղեցին տեղակայված է Երևանից ապարանտանող ճանապարհին տարք քարերի պուրակի բարձրադիր մասում, որտեղ դեռևս տարիներ առաջ Նիգապարան հայրենակցական միության կողմից բարձրացվել էր Սուրբ Խաչի նշանը և կառուցվել էր հույսի բաց խորանը։ Հայաստանում հանդիպող եկեղեցիների մեծ մասի համար շինարարները ընտրել են տեղական սև գորշ քարը։ Միջնադարում դա խորհրդանշում էր եկեղեցու ոչ աշխարհիկ լինելը։ Կառուցվող սպիտակավուն նոր եկեղեցին ճարտարապետական հորինվածքով եզակի է։ Քարեր օգտագործվել են միայն հիմնական պատերի համար։ Կողային պատերը և գմբեթը կլինեն ապակյա։ Ըստ նախագծողների եկեղեցու սպիտակությունը և ապակիները խորհրդանշորեն են ընտրվել հույսի և հավատքի թափանցիկությունը ընդգծելու համար։ Տարածքում նախատեսվում է կառուցել նաև երիցատուն,
համալիրը կունենա մոմավառության սրահ և կայանատեղի։ Այգու հատակագիծը հավերժության խորհրդանշի տեսք ունի։ Այն նվիրված է հայրենիքի համար իրենց կյանքը նվիրաբերած զինծառայողներին։ Հոկտեմբերից սկսած այգում զինվորների ծնողները հնարավորություն կունենան պատղատու ծառեր տնկել։ Ըստ նախագծի ծառերը կլինեն անվանական, դրանք կխորհրդանշեն ապրելու և արարելու հայի ուժը։ Երեխայի վիշտը, երեխայի կորուստը, հարազատի կորուստը ոչինչով չես կարող փոխել, ոչ մի բան չի փոխածվի երբեք ծնողի համար, դա դուրքի մի մասնիկ է, հիշելու և կյանք տալու, որտեղ սա անմաների այգի է։ Շինարարական աշխատանքների ավարտին համալիրը իր մեջ կներառի 33 մետր բարձրությամբ սուրբ խաչը, բաց խորանը, տարերի պուրակը, անմահների այգին և սրբոց հրեշտակած եկեղեցին։ Եկեղեցու օծման արարողությունը նախատեսվում է իրականացնել սեպտեմբերի 18-ին։ Արագածոտնի թեմը հրավիրում է մասնակցելու սրբազան արարողությանը։ Զարա Ղազարյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։ Լույս, ժպիտ և ուրախություն սփրող հայր սուրբը։ Մարդիկ հենց այսպես էին բնութագրում հայր մաղաքյային, ովքեր սեպտեմբերի 2-ին եկել էին Սուրբ Գահանևանք մասնակցելու հոգեհանգստյան արարողությանը և հրաժեշտ տալու սիրելի հայր սուրբին։ Հիշեցնենք, որ հայորդաց տների հոգևոր տեսուչ Սուրբ Էջմիածնի երիտասարդ միաբան հայր Մաղաքյան վախճանվել է օգոստոսի 31-ին կորոնավիրուսի հետևանքով։ Գլխիկոր ենք ամենքս, մեծ է Վիշնու տառապանքը, հոգեհանգստյան արարողությանն ասաց Տեր Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը։ Սրբազան հայրը խոսեց հայր սուրբի կյանքի ծառայության մասին։ Սիրվեց բոլորի կողմից, նվիրվեց անմնացորդ, հեռացավ անժամանակ։ Երկար տարիներ ծառայեց Արգենտինայի հայոց թեմում, աշխուժացնելով համայնքն ու կամրջելով Սուրբ Էջմիածնին։ Սամսխե ջավախքի և ծալկայի ընդհանուր առաջնորդական փոխանորդության կարճ շրջանում զարկ տվեց եկեղեցաշինությանը հոգևոր ու մշակութային կյանքին։ Մայրաթորում իբրև հայորդաց տների տեսուչ տնորեն սիրեց ու կապվեց յուրաքանչյուր մանուկի ու մանկավարժի հետ։ Ինքը այս պատերազմական օրերին եղավ նաև Արցախ։ Դրանից հետո շատ նաև ընտանիքների այցելեց, որդեգոմուս մայրերի, եղբայրերի, քույրերի, շատերովքեր, որ անհայտ կորած են, վիրավորների, մխիթարեց և խոսեց նաև հանդերձյալ կյանքի մասին, որ այս ժամանակավոր կյանքում մենք վաստակում ենք, որպեսզի այնտեղ կարողանանք Աստծու ողորմածության առջև վայելել։ Համոզված ենք խորապես, հայր սուրբը այստեղ իր ծառայությամբ վաստակել է մեր հայրերի Աստծու ողորմածությունը և ողորմությունը։ Հայր սուրբը մի բացառիկ ունակություն ուներ, վարակում էր, այդ սերը ճառագում էր իրենից, այդ հայրենասիրությունը հորդում էր իրենից, և ինչքան էլ այդ պահին դու տրամադրված չէիր ոչ սիրո, ոչ հայրենասիրության, ինքը քեզ ուղղակի բռնկվում էինք այդ սիրով, ու հիմա մենք ուրջ խնդիր ենք տեսնում առանց իրեն մեր կյանքը շարունակելու։ Երևի բնութագրիչ ամենակեղեցիկ արդահայտությունն է ժպտացող ոգևորականը, որտեղ հաճախ խստապարո այն մարդը չէր, որ խիստ դեսնենք իր պատկեր, այլ ժպիտի իր թեմքին, դա արդեն իր հոգու արդաց սրդի արդացոլանքն էր։ Բայց ինչքան որ մոտ եմ եղել և ինչքան հիշում եմ, այդ ժպիտի մեջ նաև կար մեր ժողովրդի կյանքի հանդեպ մի մեծ տակնապ, հատկապես այն օրերին, երբ Դավուշի Բերդի դարաձաշրջանի սահմանամերձ գյուղերն էի այցելում, և ինք տեղյակ էր բնականորեն, ամեն իմ այդ ցեդո նորություն էր պահանջում ինձնից։ Նորոգանգության սպասավորին քո հոգեշնոր Տեր Մաղաքյան Վարդապետ Ամինյան անուն ծառայքով։ Իմ համար հայր սուրբի մարդկային արժեքները և բոլոր տեսակի մոտեցումները կյանքին վեր էին ամեն ինչից, իմ համար ինքը կենթանի է, ես չեմ կարող մտածել, որ ինքը չկա, որովհետև ինքը միշտ մեր կողքին է եղել, ինքը աջակցել է բոլոր հարցերում, ինքը համախմբել է բոլոր երիտասարդներին, և իրեն գրեթե չի գտնվի մի մարդ, որ
լավ հիշողություններով ու որևիցե հումորային իրավիճակում հայտնված չլինի հայր Սուրբի հետ։ Ինքը բացառիկ անհատականություն էր։ Իհարկե, մեր յուրաքանչյուր հոգեվրական էլ իր յուրահատուկ գույնն է ավելացնում ընդհանուր մայրաթորի եկեղեցականության ներկապնակում։ Հայր Մաղաքայայի գույնը չափազանց վառ էր, ինքը շատ աշխույժ էր, աշխատասեր, այսպես կայծակի նման կարող էր հասնել ցանկացած տեղ, նախաձեռնողականությունը առանձնակիորեն ուշադրություն էր գրավում, պատահական չէր, որ ինքը նշանակվեց Հայրութաստան հոգևոր տեսուչ, որովհետև այդ տարիքային խմբի երեխաների հետ աշխատելու համար մանկական խանդավառություն է պետք, մանկական ենտուզիազմ է պետք, մանկական ժրաջանություն է պետք։ Այդ բոլոր հատկանիշները Աստված իրեն առատորեն շնորել էր։ Շատ հաղորդակցվող էր, ես կդժվարանամ հիշել իրավիճակ, երբ ինքը դժվարություն ունենար որևէ մեկի հետ հաղորդակցվել։ Հակառակ իր պորտկուն, այսպես բռնկուն բնավորությանը, որ կարող էր երբեմն նաև ստեղծել տարաձայնություններ, որոշակի այսպես մտքի բախումներ, ինքը շատ հանդարտությամբ, շատ խոհեմությամբ կարողանում էր այդ իրավիճակները շրջանցել, լուծել, և հաջորդ պահին կարծես թե այդ բանավեճի տակ զրույցի մեջ գտնվող անձը ինքը չէր։ Սեպտեմբերի 3-ին հոգելույս Հայր Սուրբի հուղարկավորության արարողություններ Սուրբ Գայանե վանքում Գարեգին 2-րդ ամենայն հայոց հայրապետի նախագահությամբ պատարակ մատուցեց Տեր Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը։ Արարողության ընթացքում, ինչպես հայոց հայրը, այնպես էլ եկեղեցականները վերջին հրաժեշտն ու խոնարհումը բերեցին Հայր Մաղաքյային։ Մխիթարության կարիք բոլորս ենք զգում, անսպասելի ու անակնկալ մեզանից հեռացավ մեր կրտսեր եղբայրը, շատերի հայրը, ընկերը, բարեկամը, ուսուցիչը, օրինակը, հայրենիքին նվիրյալ զավակը, Աստծո հավատարիմ որդին, ասաց պատարագիչ քահանան ու պատգամեց Հայր Մաղաքյային հիշելիս հիշել նաև Աստծո փառքի, զորության, անմահության ու հատկապես սիրո մասին։ Իր երկու անուններին էլ հավատարիմ գտնվեց, Ավազանով Հայկ, մեր նահապետի հաստատականությունը և նվիրումը կրելով և հոգևոր ձեռնադրության Մաղաքյա որպես ռեշտակ, որպես դեսպան Աստծո, մշտապես մնաց հավատարմության, նվիրումի և անսակարգ սիրո մեջ։ Անխարդախ գտնվեց, անդավաճան գտնվեց և այդպես ապրեց մինչև իր վերջին ժամը կյանքի։ Ապրեց հայրենիքի ցավով, ապրեց մեր վերջին պատերազմի դառն զգացումներով, անընդհատ հարցնելով, թե ինչ է լինել։ Հիմա ժամն եկել ենք, որ մենք ես հարցնենք, սիրելի Հայր Սուրբ, որ երկնային բնակարաններիցդ ինչ որ կերպով մեզ փոխանցես, թե ինչը լինելու։ Դեռևս երբ որ Արգենտինայում հոգևոր հովիվ էր, ես դեսպան է այդ ժամանակ, մենք առաջին օրվանից ծանոթացանք և հենց առաջին օրվանից դարձանք շատ մտերիմ ընկերներ։ Չեմ ուզում իր մասին անցյալ ժամանակով խոսեմ, որովհետև այս ամենը ինձ համար շատ
դաժան երազը։ Չի կարելի հայրսուրբի մասին խոսել անցյալ ժամանակով։ Բացառիկ հոգևորական մեծ հայ, Էջմիածնի մեծագույն նվիրյալ, գիշեր ցերեկ միայն վազող, հասնող երեխաների հետ երեխա էր, մեծերի հետ մեծ էր, անարդարության դեմ պայքարող էր, շատ շատ ցավում էր վերջին իրադարձությունների հետ կապված նույնպես, բայց շատ տոկուն և շատ ամուր էր, միշտ հավատում էր վաղվան, հավատում էր ապագային, մեկ վարկյանում շուրջը հավաքում էր բոլորին, մեկ վարկյանում, մեկ ժպիտով, մեկ հորդորով, մեկ խրատով, ինքը կարողանում էր մարդկանց հետ խոսել իրենց լեզվով։ Ինչքանով փորձեցի ճանաչել հայր Սուրբին, ես նման ազնիվ, պատկառելի, մաքուր հայեցի մարդ չեմ տեսել, միշտ ժպտում էր և միշտ, երբ որ զրուցում ենք կամ ինչ-որ դիսկուսներ կար, խոսում էինք տարբեր թեմաների շուրջ, նա միշտ պոզիտիվ էր և ասում էր ամեն ինչ ժպիտով, սիրով, որ ամեն ինչ լավ է լինելու։ Դժվար է գտնել նոր նվիրյալ, երբ ունես նոր նվիրյալ, մի տեսակ օգնում է քեզ, լուսավորում է ճանապարհդ, օգնում է վաղվա համար, գիտես, որ ամուր ես կհենվես, գիտես, որ կարող ես կիսվել, խորել, ինչու չէ բղավել, կուզվել, արտասվել։ Եվ այսօր այ հենց ես պայ վարկյանները ես հրաժեշտիս հետ մեկտեղ նորից պիտի հարցնեմ իրեն, իսկ էլով քիչ են նվիրյալները։ Դեռևս ուսանողական նստանից սկսած մեր հայ Սուրբը աշկեր ընկնում իր հատկապես բացառիկ հայրենասիրությամբ։ Անգիր բոլոր հայրենասիրական երգերը գիտեր և բացառիկ կատարում էր, և ամեն առիթների ինքը աշկեր ընկնում իր մեծ պայքարով, ամբողջ կյանք հայ Սուրբի նվիրական պայքար էր Արցախի համար, մեր հայրենիքի, մեր բանակի, մեր հավատքի, մեր արժեքների, հայ Սուրբը պայքարեց բոլորի համար, ափսոս ինքը չպայքարեց միայն իր համար։ Տեր Բողոքնյան, Տեր Բողոքնյան, Տեր Բողոքնյան, Քրիստոս որդի Աստուծո անոխական և բարեկուն, գտա արարչական սիրովը ի հոգիս համորեն ընջեցելոց ազգիս արեց, ևս առավել հիշյատեր հսոքի նորոգ հանգուցյալ մաղակյա վարդապետ ծառայիքով, հիշյա համուր մեծի կանստյան արքայության, արարջանի բողորմության, քավության և թողության մեղաց, դասավորյալ պայծարացում Սուրբս քո աջակողմյան դասում, ձիդու ես Տեր և արարիչ ամենեցուն, դատավոր կենդանիայց և ներելով, և քեզ վայել է փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից, ամեն։ Պատարակից հետո գուկարած թեմի առաջնորդ Տեր Հովնան եպիսկոպոս Հակոբյանի նախագահությամբ կատարվեց հայր Սուրբի թաղման կարգը։ Տեր Մաղաքյա վարդապետ Ամիրյանի մարմինն ամփոփվեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միաբանական գերեզմանատանը։ Սեպտեմբերի 12-ին հայ առաքելական եկեղեցին կնշի Խաչվերացը, 5-րդ տաղավար տոնը։ Խաչվերացը տիրոջ փրկարար խաչին նվիրված ամենակարևոր տոներից է, նշվում է սեպտեմբերի 11-ից 17-ն ընկած ժամանակահատվածում կիրակի օրը։ Տոնին կնախորդի շաբաթապահքը, որը սկսվելու է սեպտեմբերի 6-ին։ Մեր եկեղեցին մեծապես կարևորում է պահոց օրերի դերը քրիստոնյաների կյանքում, քանի որ դրանք առիթ և հնարավորություն են աղոթքով, ողորմած գործերով և ինքնաքննությամբ առավել զորանալու և նորոգվելու։
Հոգևորականները խորհուրդ են տալիս ավելի շատ ժամանակ տրամադրել Սուրբ Գրային ընթերցանությանը և եկեղեցական արարողություններին, ապաշխարել և մաքուր խղճով մոտենալ տոնական պատարագի Սուրբ Հաղորդությանը։ Տոնը հիշատակությունն է Խաչգերությունից Երուսաղեմ վերադարձնելու պատմական իրադարձության։ 610 թվականին Պարսից զորքը մտնելով Սուրբարության տաճար առևանգել է Քրիստոսի խաչապայտը։ Կարճ ժամանակից հունաց Հերակլ կայսը ազատագրել է այն և մեծ հանդիսավորությամբ տեղափոխել Երուսաղեմ։ Ճանապարհին կանգառներից մեկը եղել է Հայոց Կարին քաղաքում, այդ տարածքում աղբյուր է բխել, շուրջը ռեհանաճել, եղել են բազում բժշկություններ։ Ըստ պատմական աղբյուրների գերեդարձության ճանապարհին Քրիստոսի խաչապայտն ամենուրեք բարձրացվել է իտես ուղեկցող բազմության։ Այստեղից էլ տոնի անվանումն է Խաչի բարձրացում, փառաբանում։ Ասում են, որ աշխարհի քրիստոնյաները Խաչը բաժանել են միմյանց միջև և Խաչի մասունքները տարածվել են աշխարհով մեկ։ Մեր եկեղեցին ևս ունի խաչապայտից մասունքներ, որոնք սրբազան մասունքարաններում են պահվում։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում պահպանվող Սուրբ Խաչի մասունքը պարբերաբար դուրս է բերվում հավատացյալներին օրհնություն բաշխելու։ Տարբեր ազգեր ունեն Սուրբ Խաչին նվիրված բազմաթիվ տոնախմբություններ։ Մեր եկեղեցին Խաչին նվիրված 4 տոն ունի։ Քրիստոսի փրկչական խաչը մեր եկեղեցու զարդն է, տիրոջ զորությունը խորհրդանշող պարական։ Կորստյան մատնվածների համար Խաչի քարոզությունը հիմարություն է, իսկ մեզ փրկվածներիս համար Աստծու զորություն, ասում է Պողոս Առաքյալը կորինթացիներին ուղված իր նամակում։ Խաչվերացի հաջորդ օրը մեռելոց է, այդ օրը ևս բոլոր եկեղեցիներում մատուցվում է Սուրբ Պատարագ, որի ավարտին կատարվում է հոգեհանգստյան արարողություն։ Մարդիկ իրենց ննջեցյալների անունները գրում են և փոխանցում խորանի սպասավորներին։ Հոգեհանգստի արարողությունից հետո այցելում են գերեզմաններ ննջեցյալների շիրիմները խնկարկելու համար։ Խաչվերացը հաղթանակի տոն է, ասում են հոգևորականները, քանի որ Քրիստոս հաղթեց մահվան, կրելով խաչը հանուն մարդկության փրկության։ Խաչվերացին Հայաստանի տարբեր բնակավայրերում կազմակերպվում են ուխտագնացություններ, ինչպես փաստում են գրավոր սկզբնաղբյուրները և բանավոր ավանդությունը, գրեթե յուրաքանչյուր բնակավայր ունեցել է տոնի իր ուխտատեղին։ Ուխտավայրերն իհայտ են եկել դեռևս վաղ շրջանից, երբ 7-րդ դարում պարսկական գերությունից ազատագրված խաչապայտն անցել է Հայաստանով և իր կնիքը դրել հայոց մի շարք տեղանունների վրա, դարձել նոր սրբատեղիների առաջացման առիթ։ Խաչին նվիրված տոները յուրահատուկ են նշվում Ապարանի Սուրբ Խաչ եկեղեցում։ Ըստ սրբազան ավանդության, 17 տարյա պատմություն ունեցող եկեղեցին տիրոջ խաչապայտի մասունք ունի, որը բերվել է 10-րդ դարում Մոգ Նահանգի Ապարանք գյուղի մոտ գտնվող Սուրբ Խաչ վանքից։ Խաչվերացը նաև Վայոց ձորում գտնվող Արկազի Սուրբ Խաչ վանքի ուխտիորն է։ Ավանդության համաձայն այստեղ ևս պահվում է Քրիստոսի խաչապայտի մասունքը։ 8-րդ դար թվագրվող եկեղեցին նորոգվել ու վերաուծվել է 2011 թվականին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ։ Երկու 2010 թվականից ի վեր խաչվերացի տոնը մեծ շուքով է նշվում Գուկարաս թեմի հաղպատավանքում, այդ օրը նաև հաղպատցիները գյուղի օրն են նշում։ Տոնը սկսվում է վանքում, պատարագից առաջ Սուրբ Նշան եկեղեցու հատուկ պահոցից դուրս է բերվում Քրիստոսի խաչապայտի մասունքը։ Օրհնություն ստանալու համար խաչվերացին հաղպատ են գալիս բազմաթիվ ուխտավորներ։ Այդ օրը Դիլիջանի Սուրբ Խաչ եկեղեցու ուխտի օրն է, քանի որ դեռևս 11 տարի առաջ խաչվերացի տոնին է օծվել եկեղեցին։ Երևանում խաչվերացին հատկապես մարդաշատ է լինում ներքին Չարբախի Սուրբ Խաչ եկեղեցին, այդ օրը եկեղեցու ուխտի օրն է։ Սովորույթի համաձայն ուխտավայրերում եկեղեցական արարողությանը մասնակցելուց հետո տոնական մատաղ է բաժանվում, որին հաջորդում են համընդհանուր ուրախությունը, երգը, պարը, խաղերն ու մրցույթները։ Սուսաննա Պետրոսյան, եկեղեցական կյանք։